հարգելի գործընկերներ, ափսոս դիքի Զորաբյանը դալի ճում չի, որովհետև իմ խոսքը վերաբերվում է իր հնչեցած մտքերին։ Արդեն 4-րդ անգամ ես հաշիվը կորցրել եմ, երբ դիքին Զորաբյանը գալիս է այս ամբիոնից և ահասար սուր ձայնով և սարսափեցուցիչ ինչ-որ մտքեր է արտահայտում, սարսափելի մտքեր է արտահայտում, ինչ-որ երևույթների վերաբերյալ։ Այսօր նա այստեղից ներկայացեց մի նկար, լավի գոնե երեխաների դեմքերը ծածկել էր, որովհետև մի անգամ նկար էր ներկայացել, որտեղ դեմքը չէր ծածկել, որտեղ կանգնած էին երեխաներ, որոնք բռնած էին մի թելից, թելի վրա կային ժապավեններ, որոշակի հեռավորություն, հեռավորության վրա, երեխաները բռնել էին այդ ժապավեններից, երևի ուսուցիչը այդպես էր սոցիալական հեռավորությունը նշել և երեխաները, որպիսի պահեին սոցիալական հեռավորությունը։ Կարծում եմ, որ այս հակահամաճարակային պայմաններում երբ ուսուցիչները պետք է որևէ կերպ, որևէ միջոցներ ձեռնարկեն, որպիսի երեխաները գոնե հետաքրքրությամբ կատարեն այդ հետևեն կանոններին, այս ուսուցիչը մտածել էր, որ այդպես ավելի հետաքրքիր կլինի, գուցե երեխաներին հետաքրքրի, բայց ոչ, Նաիրա Զոհրաբյանի որակմամբ դա, երեխաները ռազմագերիների նման էին կանգնած, պարանով բռնված էին, ձեռքերը վեր էին պարզել, ինչից Նաիրա Զոհրաբյանի տոնից հետևում էր, որ ուսուցիչը պետք էր արագ անցնել հարձակման, բայց այնինչ գուցե ուսուցիչը երեխաների ջերմությունը պետք է մոտենար չափեր, կամ գուցե երեխաները ողջունում էին որևէ մեկի կամ միմյանց էին ողջունում, որին հետևեց նաև դիկին Զոհրաբյանի այս խոսքերը, որ մի լրեք երեխաների հիշողության մեջ պիտի այս ամենը մնա, որպես նվաստացուցիչ ինչ-որ իրադարձություն ըմբոստացեք։ Սա ասում է մի պատգամավոր, որի նախաձեռնությամբ ազգային ժողովում այսօր կազմվել է քննիչ հանձնաժողով, որը ուսումնասիրում է կորոնավիրուսի հետ կապված խնդիրները։ Սա ես ասում եմ նրա համար, թե ինչպես կարելի է մի հատ նկարը ներկայացնել այնպես, որ այդ նկարի վերաբերյալ մարդկանց տպավորությունը լրիվ փոխվի։ Այս ամբիոնից միշտ ներկայացվում է այն ամենը, որը իրականում կա այլակերպված, այլափոխված կոնկրետ մարդկանց, կոնկրետ պատգամավորների կողմից։ Ես նորից ուզում եմ, ափսոս դիկին Զորաբյանը դահլիճում չէ, մի փոքրիկ բան էլ ուզում եմ հիշել, երբ անցյալ տարի Սևանի կանաչելու հետ կապված բոլոր ամբողջ համացանցը նորից խոսում էր, դիկին Զորաբյանը այսպես ափալ-թափալ գնաց հասավ Սևան, փոցանմուշի համար Սևանա լճից ինչ-որ բաներ վերցրեցին, տարան փոցաքննության, և ես մի անգամ այս ամբիոնից հարցրեցի, թե ինչ եղան այդ փոցաքննության արդյունքները, դիկին Զոհրաբյանը ինձ ասաց, որ ինձ աչքով չի տալու, թեև պատգամավորը հաշվետու է գոնե իր ընտրողների առաջ, իսկ բազմաթիվ քաղաքացիների դա հետաքրքիր է։ Ես սա զուգահեռներ եմ անցկացնում այս երկու երևույթը նրա համար, որ դիկին Զոհրաբյանը այստեղ բերում է այնպիսի օրակարգեր, որոնք քննարկվում են համացանցում, որոնք աղմուկ են առաջացնում, և ինքը այդ աղմուկը աշխատում է մեծացնել այնքանով, որքանով իրեն դա ձեռնտու է։ Շնորհակալություն։